Բարի երեկո։ Ստացվել է այնպես, որ այս տարի սկզբից դեռավելին անցած տարեվերջից մենք անընդհատ ու շարունակաբար խոսում ենք ամենատարբեր բռնությունների, դրանց պատճառների, հետևանքների, հետագա հնարավոր զարգացումների մասին եւ այլ թեմաների ժամանակ կարծես թե չի մնում կամ շատ քիչ է մնում։ Այս ընթացքում մենք մեկ անգամ խոսել ենք աշխատանքային միգրացիայի մասին Հայաստանի Եվրասիական տնտեսական միությանը անդամակցության համատեքստում։ Այսօր անդրադառնալու ենք այդ նույն Հայաստանի Եվրասիական տնտեսական միության անդրադառնալու համատեքստում նոր մաքսային ձևակերպումների նոր ընթացակարգերի մասին։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ Հայաստանի ֆինանսների նախարարության մաքսային հսկողության վարչության պետ Գևորգ Սահոյանի հետ։ Բարի երեկո, պարոն Սահոյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ասեմ, անկեղծ, ձեզ հրավիրելու առիթը ֆինանսների նախարարության մաքսային ծառայության հաղորդագրությունն էր, տարածած հաղորդագրությունը, որ հիմնականում վերաբերում էր ավտոտրանսպորտային միջոցների մաքսային ձևակերպումների նոր ընթացակարգերին։ Հասկանալի է մեզանում ինչքան մեծ է հետաքրքրությունը ավտոմեքենաների նկատմամբ, հա, մաքսային ձևակերպումներ, փոփոխություններ, դրույքաչափեր եւ այլն եւ այլն։ Մենք սրան իհարկե պիտի անդրադառնանք, հնարավորինս մանրամասնենք, ինչպես նշեցի, շատ-շատերին հետարգրում է, բայց ուզում եմ մեր զրույցը սկսել մի փոքր ավելի լայն շրջանակներում։ Արդեն 1 ամիս 10 օր Հայաստանը անդամագրվել է Եվրասիական տնտեսական միությանը, միասնական մաքսային տարածք, ինչպես ասում էին։ Ուզում եմ իմանալ ընդհանուր առմամբ ինչ կատարվեց այն բանից հետո, երբ Հայաստանը անդամագրվեց կոնկրետ մաքսային համակարգում, ինչ փոփոխությունների կարիք, անհրաժեշտություն կար, որ ուղություններով, արդյոք դրանք կատարվել են արդեն, թե ընթացքի մեջ են, ամեն ինչ հստակ է, թե դեռ գործընթացները շարունակվում են։ Ասել կուզեմ, մեր մաքսային համակարգը նույն շնչառության վրա է ամբողջ մաքսային տարածքի հետ, թե դեռ կարգավորումների ընթացքի մեջ ենք։ Հարցս երկար ստացվեց, ներող եղեք։ Հա, շատ բարի։ Ես փորձեմ հերթականությամբ անցնել ձեր հարցադրումներով։ Ուրեմն, եթե մենք ակնարկ կատարենք 2014 թվականին այն գործընթացի սկզբին, երբ որ Հայաստանի Հանրապետությունը առաջին անգամ սկսեց այն բանակցային գրկվեց այդ բանակցային փուլում Եվրասիական տնտեսական միությանը անդամակցելու ժամանակ, դեռևս 2014 թվականի մայիսի 29-ին ստորագրվեց Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագիրը, որը ստորագրվեց 3 պետությունների միջև՝ Ռուսաստան, Ղազախստան եւ Բելարուս, որից հետո սկսվեց այն բանակցային փուլը Հայաստանի անդամակցության հետ կապված, ուրեմն տրվեցին համապատասխան հանձնարարականներ, կազմվեց համապատասխան ճանապարհային քարտեզ, որի արդյունքում Հայաստանի Հանրապետությունը պետք է քայլ առ քայլ մոտենալ եւ ստորագրեր այդ Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագիրը, միանալու մասին պայմանագիրը, որը ի վերջո ստորագրվեց 2014 թվականի հոկտեմբերի 10-ին։ Այսինքն, վերջնականապես Հայաստանը այդ միանալու պայմանագիրը ստորագրելուց հետո պարզ դարձավ, որ պետք է իրականացնեն այն բոլոր փոփոխությունները, ինչ որ անհրաժեշտ էր ԵՏՄ-ին անդամակցելու համար, թե իրավական դաշտի առումով եւ դե մնացած տեխնիկական կանոնակարգերով, որպեսզի ընդգրկվենք այդ համակարգի մեջ։ Ժամանակը, ինչպես տեսնում ենք, բավականին կարճ էր իրականում, և կատարելու համար բավականին լուրջ աշխատանքներ պետք է իրականացվեր։ Եվ ըստ Եվրասիական տնտեսական միության պայմանագրի, որը ուժի մեջ էր մտնում հունվարի 1-ից 2015 թվականին, ԵՏՄ Հայաստանին միանալու պայմանագիրը պետք է ուժի մեջ մտներ անմիջապես հաջորդ օրվանից, հունվարի 2-ից։ Եվ այստեղ խնդիր էր ծառացած մաքսային ծառայության արչև անել այն բոլոր գործողությունները և փոփոխությունները, որպեսի մենք կարողանանք հնարավորինս անդամակցության ընթացքում որևէ խնդիրներ չունենանք, այսինքն գործընթացներում։ Դա աշխատանքի ամենամեծ ծավալը հենց մաքսայինում էր։ Դե բնականաբար, քանի որ միությունը ենթադրում է հենց մաքսային, ես ասեմ, որ վերջին հաշվով Եվրասիական տնտեսական միությունը որպես միության հիմք, դա մաքսային միությունն էր ստեղծված, որի հիման վրա ստեղծվեց նաև Եվրասիական տնտեսական միությունը։ Ուստի գործառույթների մեծ մասը վերաբերվում էր հենց մաքսային ծառայությանը։ Ուստի մաքսային ծառայությունը ընդունելով այդ մարտահրավերը, հստակ ըստ ժամանակացույցի մենք դեռևս 2014 թվականից քայլ առ քայլ մոտենում էինք հունվարի 2-ին։ Դեռևս դեկտեմբերի 27-ին 2014 թվականի ֆինանսների նախարարի հրամանով ստեղծվեց հատուկ աշխատանքային օպերատիվ կառավարման խումբ, որը պետք է
նաև ամանորի տոնական օրերին իրականացներ այն խնդիրների եւ պրոբլեմատիկ հարցերի կառավարումն ու լուծումը, տար պարզաբանումներ, մեթոդական եւ ցուցումներ տեղերում աշխատանքների, քանի որ ինչպես բոլորս գիտենք, մաքսային ծառայությունը շուրջօրյա աշխատանք է ենթադրում եւ որևէ ձևակերպում չպետք է, այսինքն իրականացվելիք որևէ ձևակերպում չպետք է դժեր։ Եվ այդ կոնտեքստում իրականացվեց այն գործողությունները եւ հունվարի 2-ից հետո Հայաստանի Հանրապետությունը առանց որևէ խոչընդոտների անդամակցվեց այն տիրույթում, որը աշխատում է այսօր Եվրասիական տնտեսական միությունը, թե տեղեկատվական տեխնոլոգիաների տիրույթում, որը շատ կարևոր էր, որովհետեւ չլինելով այդ ինֆորմացիոն տեղեկատվության փոխանակումը անդամ երկրների հետ չէր կարող իրականացվել ոչ մի մաքսային ձևակերպում։ Այդ առումով ես ուզում եմ նաև նշել, որ առաջին ձևակերպումները մաքսային տարածում նոր ռեժիմով, որը Եվրասիական տնտեսական միության ապրանք հանդիսացող ապրանք, այսինքն Հայաստանի Հանրապետությունից, որը արտահանվեց տարածման ռեժիմով, դեռևս իրականացվեց հունվարի 5-ին։ Երբ որ Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետությունում տոնական օրեր էին, գիտենք, ամսի 12-ից են աշխատանքային օրերը սկսվել, եւ այն սկզբնական пассивությունը, որ ի սկզբանե ասում էին խոսակցություններ, որ մաքսային մարմինը դեմ պատրաստ չի, դեռևս չի հասցնի եւ այլն եւ այլն, ես ասեմ, որ հունվարի 5-ին առաջին տարածման հայտարարագիրը լրացվել է դեպի Ռուսաստանի Դաշնություն, և ինքը բարեհաջող անցել է սահմանը անցակետով, դվերին լարս անցակետով եւ հասել է Ռուսաստանի Դաշնություն։ Եվ ընդհանրապես այդ ընթացքում իհարկե եղել են խնդիրներ, եղել են խնդիրներ, որոնք ընդհանուր լուծման կարիք ունեին։ Մենք շատ օպերատիվ կապ ունենք հաստատված Եվրասիական տնտեսական թե հանձնաժողովի մեր կոլեգաների հետ, ինչպես նաև քանի որ մեր տարածումը հիմնականում դեպի Ռուսաստանի Դաշնություն է ուղված, ասենք, թե Վերին Լարս անցակետի, թե Ռուսաստանի Դաշնության մաքսային ծառայության համապատասխան կառույցների հետ, որ ցանկացած խնդիր, առաջացած հարց շատ օպերատիվ ձևով մենք փորձում ենք կարգավորել։ Լավ, չկար մաքսային կամ կար մաքսային միությունը, Եվրասիական տնտեսական միությունը մենք անդամ չէինք, հիմա անդամ ենք։ Ինչ փոխվեց։ Չգիտեմ, ձևակերպումներ, դրույքաչափեր, որ ուղություններով, որ ցուցակներով, նկատ ունեմ զգայուն ապրանքների ցուցակ կա կամ ոչ զգայուն պայմանականորեն ասեմ, ընդհանրապես ինչ է փոխվել։ Հա, փոփոխությունները իհարկե բազմազան են, այսպես որպեսի մենք հասկանում եմ, որ շատ լայն լայն է, ես փորձեմ շատ ավելի կոնկրետ թվարկել հիմնական այն փոփոխությունները, որոնք կան, եթե մենք վերցնենք ուրեմն մաքսային սակագինը, որը ամենակարևորն է, ցանկացած ապրանք տեղափոխվելով որևէ երկրից, էական է թե բիզնեսի համար, թե ֆիզիկական, ասենք, անձի քաղաքացու համար, ինչ դրույքաչափով է հարկվելու։ 2015 թվականից ընդունվեց Եվրասիական տնտեսական միության միասնական սակագինը, որը իրենից ներկայացնում է արտաքին տնտեսական գործունեության ապրանքային անվանացանկի 10 նշանի համակարգը, որը ընդունվեց նաև բնականաբար Հայաստանի Հանրապետություն, եւ սակագինի համադրությունը։ Ինչ փոխվեց։ Օրինակ, նախկինում Հայաստանի Հանրապետությունում ընդունված էր մաքսատուրքերի պարզ համակարգ, գործում էր կամ 0% կամ 10% մաքսատուրք, իսկ Եվրասիական տնտեսական միության այս միասնական սակագինը բավականին բարդ է իր կառուցվածքով։ Իհարկե ես չեմ կարող այսեր ներկայացնել այն հիմնական տնտեսական այն պատճառները, թե ինչու, ասենք, 0-ից մինչև ընդհուպ մինչև 50-60% մաքսատուրքեր կան սահմանված, բայց հիմնականում, եթե տողերով միջինով մենք վերլուծենք, դա տատանվում է 0-ից 20% սահմաններում տարաբնույթ են։ Ինչպես նաև ԵՏՄ մաքսային սակագնում բազմազան են յուրահատուկ մաքսատուրքերը, հիմնականում եթե նախկինում մեզ մոտ գործում էին միայն արժեքային, մաքսային արժեքից տոկոսային հարկում, այսօր կան ապրանքատեսակներ, որոնք կոնկրետ հստակ սահմանված է յուրահատուկ մաքսատուրք, եւ օրինակ շոկոլադի 1 կիլոգրամի համար
օրինակ ասեմ 0.43 եվրոցենտ։ Այսինքն դա էական չի արդեն թե տվյալ ապրանքի մաքսային արժեքը ինչքան է, այսինքն կոնկրետ սահմանված են յուրահատուկ։ Ինչպես նաև կան խառը մաքսատուրքի դրույքաչափեր, օրինակ կարող է սահմանվել 15% որևէ ապրանքի համար, բայց ոչ պակաս 0.3 եվրոցենտ, օրինակ եվրոդոլար, եվրո կներեք 0.30 եվրոցենտ։ Եվ ընդհանուր, ասենք, բիզնեսի համար շատ կարևոր էր նախապես հասկանալ այն դրույքաչափերը, որոնք պետք է գործեն հունվարի 2-ից, երրորդ երկրներից ներմուծվող ապրանքների համար։ Ուրեմն այդ ցանկերը կային, նախապես հրապարակվել էին, թե ֆինանսների նախարարության պաշտոնական կայքեջում, ինչպես նաև ուրեմն կազմակերպվել էին հանդիպումներ տնտեսվարողների հետ, առանձին ուրեմն թե ներմուծողների, թե արտահանողների հետ կազմակերպվել էին համապատասխան հանդիպումներ, տրվել էր համապատասխան բացատրություններ յուրաքանչյուր ապրանքի յուրահատուկությունների մասին ներմուծման, որովհետև այստեղ մենք ունենք մեծածավալ փոփոխություններ ոչ սակագնային կարգավորման ոլորտում։ Եվ այստեղ այդ խնդիրը կարգավորելու համար, քանի որ ոչ սակագնային կարգավորման մեթոդները նույնպես բազմազան են, դա վերաբերվում է սահմանափակումներ և արգելքներ ունեցող ապրանքների ներմուծման և արտահանման գործընթացներին, ուրեմն և Հայաստանի Հանրապետությունում սահմանվել են այն հիմնական այն նախարարությունները, որոնք լիազորված են կոնկրետ իրենց ոլորտի բնագավառում, դրանց մեջ ներգրաված են նաև ազգային ծառայություններ, անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը, որոնք լիազոր մարմին են հանդիսանում որոշակի ապրանքների ներմուծման կամ արտահանման ժամանակ։ Եվ մենք դեռևս դեկտեմբերի 27-ին ստեղծված մեր աշխատանքային օպերատիվ կառավարման խմբում ֆինանսների նախարարի առաջարկով առաջարկվեց նաև այդ նախարարություններին ներկայացնել իրենց մասնագետներին, որպեսզի ընդգրկվեն այդ մեր աշխատանքային խմբում, որպեսզի համապարփակ մենք կարողանանք նաև լուծումներ տանք ոչ սակագնային կարգավորման ոլորտում ծագող խնդիրներում։ Հիմա համակարգը նորմալ գործում է, շփոթ չկա, տեղեկատվության պակաս չկա, ու ես տպավորություն ստացա, որ նախորդ համակարգը, որով մենք աշխատում էինք, այդ 0-ից մինչև 10 կամ 0 կամ 10, հա, շատ ավելի հեշտ է եղել, շատ ավելի պարզ է եղել և խնդիրներ չեն առաջացել։ Հիմա Եվրասիական տնտեսական միության անդամակցելուց հետո արդեն բավական այսպես բազմաշերտ ինչ-որ համակարգ է և բավական պարտություններ ունի։ Դուք հաղթահարել եք մեկ, դրանով զբաղվողները, արտահանողներ, ներմուծողներ հաղթահարել են, թե դեռ այսպես կարգավորումների ընթացքի մեջ են։ Եվ չմոռանամ նաև մի կարևոր հարց, անդամակցելուց հետո ինչ եղավ մեր հարաբերությունները ԱՌԵՖՐ-ի համաշխարհային կազմակերպության հետ։ Ուրեմն հերթականության փորձեմ անցնել, ես խնդրեմ հիշացրեք, որ բաց չթողնեմ։ Ուրեմն մենք հաղթահարել ենք այդ անցումային փուլը, որովհետև բնականաբար մաքսային մարմինը ավելի խորը ուսումնասիրել էր նախապես այն փոփոխությունները, որը պետք է իրականացվեր, մենք պատրաստ էինք դրան։ Բացի դրանից, որ մենք պատրաստ ենք եղել այդ փոփոխություններին, մենք փորձել ենք նաև պատրաստել բիզնեսին, այսինքն մեր տեղեկատվությամբ, մեր իրազեկման միջոցներով, դա մեր պաշտոնական կայքներ, մեր հանդիպումները տարբեր ուրեմն կազմակերպությունների հետ, ինչպես նաև ֆինանսների նախարարությունում գործող թեժգիծը, որտեղ ես ևս մեկ անգամ նշեմ, որ մենք առանձնացրել ենք թիրախային հարցեր, շուրջ 200 հարցեր, որոնք հասկանալով, որ անընդհատ զանգահարում են և այդ հարցերով հետաքրքրվում են, ասենք թե քաղաքացիները, թե ֆիզիկական անձինց, թե ասենք տնտեսվարողները, այդ հարցերի պատասխանները հրապարակվել էին թե պաշտոնական կայքում, թե տրամադրվել էր թեժ գծում, որպեսի ուրեմն այդ տեղեկատվությունը կարողանան փոխանցել այն մարդկանց, ովքեր հետաքրքրվում են այդ հարցերով։ Ինչ վերաբերվում է պատրաստ է այսօր ներմուծողը կամ արտահանողը այդ փոփոխություններին, իհարկե արտահանման առումով այդքան էական չեն փոփոխությունները, հիմնականում ոչ սակագնային կարգավորման միջոցներին, որը էական չէ և այստեղ ընդհանրապես ես որևէ խնդիր չեմ տեսնում, իսկ ներմուծման պահով իհարկե տնտեսվարողները
տեղյակ են, այստեղ ուղարկի տնտեսական հաշվարկի խնդիր է, որովհետև եթե նախկինում տվյալ ապրանքը հարկվել է X դրույքաչափով, այսօր այն բարձրացել է կամ նվազել է, հա, եւ չէ, ես ասեմ միանշանակ, որ այնպես չի, որ բոլոր առումներով մաքսատուրքերը բարձրացել են, չէ, կան ապրանքներ, իհարկե կան, մենք ունենք բավականին մեծ ցանկ ապրանքներ, հիմնականում սարքավորումներ, սարքավորումներին վերաբերվող եւ այլ ապրանքատեսակներ, որոնք ընդհանրապես մաքսատուրքը կամ 0 է, կամ ավելի ցածր է։ Եվ հետո ես ասեմ, որ մենք չմոռանանք, որ բանակցությունների ընթացքում Հայաստանի Հանրապետությունը զգայուն ապրանքների ցանկ, այո, շուտ համարյա 800-ին հասնող ապրանքային տողեր մցվեց այն զգայուն ապրանքների ցանկը, որը Հայաստանի Հանրապետության համար ապահովեց նախկինում գործող դրույքաչափերը։ Եվ զգայուն ապրանքների այդ ցանկը միայն ԵՏՄ երկրներից ներմուծմանն է վերաբերում, թե երրորդ երկրներից էլ։ Չէ, հիմա մենք ինչ խոսում ենք, վերաբերում է ընդամենը երրորդ երկրից ներմուծողների, ներմուծումներին, այսինքն ԵՏՄ երկրներից ներմուծվող որևէ ապրանք, որևէ մաքսային ձևակերպման ենթակա չէ։ Այսինքն դա մենք ֆիքսենք, ի սկզբանե, որպեսզի այդ հարցը իհարկե ես հասկանում եմ, շատերին է հուզում եւ միջև այսօր էլ զանգարում են, ասում են, եթե ես Ռուսաստանի Դաշնությունից ներմուծում եմ այս ապրանքը եւ այլն, մենք բացատրում ենք, որ բոլոր փոփոխությունները առավել եւս մաքսային սակագնի հետ կապված վճարումների միայն եւ միայն վերաբերվում է երրորդ երկրներից Հայաստանի Հանրապետություն ներմուծող ապրանքներին։ Ու նաև պետք է ասեմ, որ այստեղ չեն տարածվում որևէ սահմանափակումներ այդ ապրանքների, շատ մեզ հարցնում են, արդյոք կարող ենք բերել ապրանքներ Եվրոպայից, որը արգելված է Ռուսաստանի Դաշնություն ներմուծելու։ Այո, կարող ենք, որովհետև այն սահմանափակումները, որը կա այսօր Ռուսաստանի Դաշնության համար, արգելված ապրանքներ, որ համապատասխան քաղաքական իրավիճակից թույլ չեն տրվում, Հայաստանի Հանրապետությունը որևէ խնդիր չունի տվյալ ապրանքները Հայաստանի Հանրապետություն ներմուծելու եւ իր տարածքում սպառելու համար։ Վերջին նախադասությանն էի սպասում եւ իր տարածքում սպառելու։ Այո, դե բնականաբար, որովհետեւ ես ինչքան հասկանում եմ, Ռուսաստան, Բելարուս այս փոխադարձ կսմիտների արանքում նաեւ այդ խնդիրը կա, չէ՞, ապրանքների հետ կապված, այսինքն երրորդ երկրից եթե ներմուծում ես, բնականաբար այս զգայուն ապրանքների ցանկով շատ ավելի ցածր մաքսադրույք է ստացվում եւ հնարավորություն է բացվում դա նորից արտահանել արդեն ԵՏՄ տարածք։ Ես հասկանում եմ բացկա ինչ որ հարցը, այստեղ ես ասեմ, որ իրոք մաքսային ծառայությունը այդ առումով նույնպես իրականացնում է նաեւ ռիսկերի գնահատում, որովհետեւ ցանկացած պարտավորություն նույնը վերաբերվում է նաեւ ուրեմն այն զգայուն ապրանքների համար, եթե ներմուծել ենք Հայաստանի Հանրապետություն, դա նույնպես մենք չունենք այն իրավունքը անմիջապես վերաարտահանել Եվրասիական տնտեսական միության մյուս երկրներ, ասենք Հայաստանում սպառվելու համար, Հայաստանում սպառվելու, իհարկե իրավունք կա արտահանելու, միայն այն դեպքում, երբ որ կվճարվի այն մաքսատուրքերի այդ տարբերության մասը, որը չի վճարվել ներմուծելու համար։ Այսինքն այս զգայուն ապրանքները վերաբերվում էր ուրեմն հենց այն ապրանքներին, որոնք անհրաժեշտ են այսօր Հայաստանի Հանրապետության տնտեսությանը, արտադրությանը եւ այլն։ Եվ դրանք, ասենք, մաքսային միության դրույքաչափերով հարկելը մեզ համար մեծ հարված կլիներ։ Այո, այո, մեծ հարված կլիներ, եւ դուք շատ կարևոր եւ հետաքրքիր հարց տվեցիք, մասնագիտական, մեր պարտավորությունները առևտրի համաշխարհային կազմակերպության հանդեպ։ Հիմա դրան պիտի կանգնեք։ Հա, հնդրեմ։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության պարտավորությունները առևտրի համաշխարհային կազմակերպության հանդեպ, բնականաբար կային այն դեպքում, երբ որ մենք առանձին միավոր էինք եւ չէինք Եվրասիական տնտեսական միության մաս, բայց այսօր մենք ունենք խնդիր առևտրի համաշխարհային կազմակերպության հետ հետագա մեր անելիքները կոորդինացնելու։ Ստեղծվել է բանակցային խումբ, որտեղ ես նույնպես ներգրավված եմ այդ աշխատանքային խմբի մեջ, եւ այդ համապատասխան ուրեմն բանակցությունները իրականացնելու համար առևտրի համաշխարհային կազմակերպության հետ վեր են հանվել այն հիմնական ծածկագրերը, որոնց նկատմամբ Հայաստանի Հանրապետությունը ուներ պարտավորություններ, որոշակի դրույքաչափեր ոչ ավել
կիրառելու համար եւ այդ բոլորը պետք է վերլուծվի եւ բանակցությունների ընթացքում այդ հարցը պետք է վերջնական պարզաբանումներ տրվի։ Պարոն Սարգսյան, բանակցում է այս պարագայում Հայաստանի Հանրապետության աշխատանքային խումբը, որում ներգրավված եք, թե այդ բանակցությունն էլ արդեն վերապահված պիտի լինի Եվրասիական տնտեսական միությանը։ Ուրեմն բանակցային խումբը Հայաստանի Հանրապետությանն է։ Բանակցային խումբը Հայաստանի Հանրապետությանն է, քանի որ Հայաստանի Հանրապետությունն է անդամակցել առևտրի համաշխարհային կազմակերպությանը, ես ասեմ, այսօր ոչ բոլոր ԵՏՄ անդամ երկրներն են հանդիսանում առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ, քանի որ պարտավորությունները մերն են, մենք պետք է այդ բանակցությունները վարենք, իհարկե անենք այնպես, որ չվնասվի մեր անդամակցությունը եւ պայմանավորվածությունները, այլ պարտավորությունները եվրասիական տնտեսական միությանը։ Մենք վերջինաշեմ ունենում ենք առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ եւ իմիջիալոց նշեմ այդ առումով, նաեւ ինչպես գիտեք Ռուսաստանը նույնպես առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ է եւ ինքը նույնպես ունի պարտավորություններ Ռուսաստանի Դաշնության կողմից վերցված, որ X ժամանակվա ընթացքում այնտեղ այս դրույքաչափերը պետք է նույնպես նվազեցվի եւ հասնի այն մակարդակին, որը ընդունելի առևտրի համաշխարհային կազմակերպության կողմից, եւ մեր անցումային դրույթները այդ զգայուն ապրանքների մասով, որ ես նշել եմ, մոտ մինչեւ 2022 թվականը, այդ ապրանքներ կան, մինչեւ 2022 թվական ունեն անցումային դրույթներ հետ հերթականությամբ, ուրեմն աճելու հետաքրքիր փաստ կա, որ կան որոշակի ապրանքատեսակներ, մինչև մենք մեր մոտ այդ զգայուն ապրանքների նկատմամբ դաթարի կիրառել այս արտոնությունները, արդեն Ռուսաստանի Դաշնության սակագինը կլինի կամ դրան մոտ, կամ ապրանքներ կան, որ ավելի ցածր։ Այսինքն մենք չենք հասցնի այդ բարձրով։ Այո, այսինքն շատ ապրանքների մասով մենք չենք հասցնի։ Հետո կարևոր է նշել, որ նոր այսօր քվոտաների գաղափարը նույնպես ներմուծման, այսինքն յուրաքանչյուր երկրին տրվում է համապատասխան քվոտաներ, թե որոշակի ապրանքների գծով ինչ քանակի ապրանքներ կարող է ներմուծել ազատվելով նույնպես մաքսատուրքերից։ Նրանք օրինակ վերաբերվում են, ասենք, կոմբայներին։ Ասենք Հայաստանի Հանրապետությունը այսօր ունի քվոտա X քանակի կոմբայներ, որը այսօր մեր հաշվարկներով բավականին, այսինքն քանակությունը այնպիսին է, որ այսինքն քիչ չի այդ քվոտան, եւ կան նմանատիպ շատ ապրանքներ, որոնք նույնպես քվոտավորվում են, եւ այդ քվոտաների սահմաններում ներմուծելու դեպքում նույնպես չեն հարկվում մաքսատուրքով։ Շատ լավ, պարոն Շահան, հիմա կոմբայներից անցնենք արդեն մեքենաներին։ Մեր զրույցի սկզում նշեցինք, թե ինչքան սա մեծ հետաքրքրություն է ներկայացնում։ Գիտեք, այս հաղորդագրությունից հետո ամենատարբեր մեկնաբանություններ կան։ Մարդիկ ասում են, եթե ներկրում ես որևէ բան, այդ ամեն ինչից ազատվում է, հետո այնտեղ բացատրում են, որ 2 տարի ինչ-որ հնարավորություն ունես անցկացնել Հայաստան, հետո մաքսազերծումը կատարվելու է իր արժեքով եւ ոչ թե չգիտեմ ինչով եւ այլն։ Մի խոսքով, մեծ է հետաքրքրությունը եւ մեկնաբանությունների շրջանակն էլ բավական մեծ է։ Այս առումով ավտոմեքենաների ավտոտրանսպորտային միջոցների մաքսային ձևակերպումների նոր ընթացակարգերի մասին ինչ փոփոխություններ են եղել, եթե չեք ուզում ընդհանուր ներկայացնել, մենք կարող ես կարող եմ առանձին հա հարցերի բաղդատել, որպեսզի մարդկանց ավելի պարզ լինի։ Ես կարդացի այդ հայտարարությունը, գրված է Հայաստանում մշտապես բնակվող անձանց կողմից, ԵՏՄ անդամ երկրներում հաշվառված անձնական օգտագործման ավտոտրանսպորտային միջոցի Հայաստանում Հայաստանի Հանրապետությունում գտնվելու ժամկետային սահմանափակումները չեն գործում։ Կմանրամասնեք սա։ Հայաստանում մշտապես բնակվող անձանց կողմից, ԵՏՄ անդամ երկրներում հաշվառված անձնական օգտագործման, այսինքն Հայաստանի Հանրապետությունում մշտապես բնակվում է, բայց իր մեքենան ԵՏՄ երկրներում է հաշվառված, այդպես շատ է լինում։ Դա ուրեմն, հա, մեջբերումը իհարկե արված է, այսինքն օրենսդրությունից, այն օրենսդրական դաշտի վերլուծությունն է տրված այդ հայտարարության մեջ։ Ես նկարագրեմ դա որ դեպքն է։ Օրինակ, ավտոմեքենան գրանցված է Եվրասիական տնտեսական միության որևէ երկրում, այսինքն հաշվառված է, այսինքն օրինակ Ռուսաստանի Դաշնությունում, եւ նա մնում է հաշվառման մեջ։ Ուրեմն, դուտեղից քնում ես, առնում գալիս ես։ Չեմ առնում։ Եթե ավտոմեքենան մնում է հաշվառված Ռուսաստանի Դաշնությունում, տվյալ ավտոմեքենայի տնօրինողը, տերը, կամ եթե դա Ռուսաստանի քաղաքացի է,
կամ կարող է լինել, որ նա Հայաստանի քաղաքացի է նաև, ունի երկխաղաղացիություն, ուրեմն կարող է այդ տրանսպորտային միջոցով անարգել գալ դեպի Հայաստանի Հանրապետություն, որևէ մաքսային ձևակերպում չի իրականացվում այս դեպքում, եւ նա կարող է մնալ Հայաստանի Հանրապետությունում իր տրանսպորտային միջոցով այնքան ժամանակ, ինչքան ինքը իրավունք ունի մնալ Հայաստանի Հանրապետությունում։ Իսկ եթե Հայաստանի քաղաքացի է բնականաբար առանց սահմանափակման, եթե ԵՏՄ այլ երկրի քաղաքացի է, այն չափով ինչքանով նա իրավունք ունի թույլատրվում իրեն միգրացիոն այդ մասով գտնվել Հայաստանի Հանրապետությունում, եւ հենց լքեց մեքենան էլ պետք է հետը տանի, եւ հենց լքեց մեքենան պետք է հետը տանի։ Այսինքն այստեղ խնդիրը վերաբերվում է այն տրանսպորտային միջոցներին, որոնք գրանցված են մնում ԵՏՄ անդամ որևէ երկրում, այո, որևէ երկրում, եւ այստեղ ներմուծման, եւ այստեղ խնդիրը ուղղակի ես նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունում ունեն վճարելու մուտքի ժամանակ բնապահպանական վճար եւ հետագա օգտագործման համար ճանապարհային վճար, ճանապարհներից օգտվելու համար, որը օրինակ մարդատար ավտոմեքենայի մասով ամսական կազմում է 20,000 դրամ։ Այսինքն քանի ամիս տվյալ անձը տվյալ ավտոմեքենայով գտնվեց Հայաստանի Հանրապետությունում, այնքան անգամ ինքը պետք է 20,000 դրամ վճարի։ Սա այն մեքենան էր, որ գրանցված էր ԵՏՄ անդամ որևէ պետությունում։ Լավ։ Եթե մենք անդամ այլ երկրներում մշտապես բնակվող անձանց կողմից ներմուծվելու դեպքում սահմանափակումները, ԵՏՄ անդամ այլ երկրներում մշտապես բնակվող անձանց կողմից մեքենան ներմուծելու դեպքում, սա այն դեպքն է, որ մենք քննարկեցինք, եթե մենք քննարկեցինք այն դեպքում, երբ որ Հայաստանի Հանրապետության Հայաստանում մշտապես բնակվող քաղաքացի է, ես երկուսն էլ ասեցի, Հայաստանը եւ ԵՏՄ-ն, այսինքն Հայաստանի քաղաք նույնն է, որևէ սահմանափակում չկա, մաքսային ձևակերպումներ չեն իրականացնում, ուղղակի հաշվառվում է տվյալ տրանսպորտային միջոցի մուտքը, եւ Հայաստանի քաղաքացին անսահմանափակ, որովհետեւ ինքը ԵՏՄ քաղաքացին այնքան ժամանակ, ինչքան ինքը իրավունք ունի գտնվել Հայաստանում, որը նույնպես կարա լինի անսահմանափակ։ Երրորդ երկրի քաղաքացին, երրորդ երկրի քաղաքացին նույնպես այնքան ժամանակ, ինչքան ինքը իրավունք ունի գտնվի Հայաստանի Հանրապետությունում։ Այստեղ մենք պետք է հասկանանք, որ տրանսպորտային միջոցը դա ապրանք է։ Այստեղ խնդիրը նա չէ, թե տվյալ անձը որտեղ է գրանցված, որ երկրի քաղաքացի է։ Այստեղ խնդիրը նա է մաքսային առումով, թե տվյալ ապրանքը հանդիսանում է երրորդ երկրի ապրանք, թե հանդիսանում է Եվրասիական տնտեսական միության երկրի ուրեմն ապրանք։ Իսկ ավտոտրանսպորտային միջոցների դեպքում շատ ավելի հեշտ է, քանի որ դա պարտադիր հաշվառման ենթակա գույք է, հա, ավտոտրանսպորտային միջոցը, եւ եթե նա մնում է հաշվառված ԵՏՄ որևէ երկրում, ուրեմն դրա ներմուծումը Հայաստանյանությունը լինում է միայն այդ հասկանալի ձևակերպման ժամանակավոր ներմուծում հասկացության պարագայում, էլի այդ ձևակերպումների կանոնակարգերի ինչ փոփոխություններ կան, չկան ոսկա ավտոմեքենաներին է վերաբերվում։ Ուրեմն ժամանակավոր ներմուծում ընթացակարգը կարող է կիրառվել երրորդ երկրից ներմուծվող ուրեմն տրանսպորտային միջոցներ եւ ընդհանրապես երրորդ երկրներից ներմուծվող ապրանքների համար։ Ուրեմն այստեղ եթե տրանսպորտային միջոցը ուրեմն ձեռք է բերվել երրորդ երկրից, այսինքն նա հաշվառված չի մնացել այդ երկրում, այսինքն գնվել է եւ ներմուծվել է Հայաստանի Հանրապետություն, ուրեմն այս դեպքում պետք է ժամանակավոր ներմուծում ընթացակարգը կարող է կիրառվել միայն այն դեպքում, երբ ուրեմն համապատասխան ֆինանսական ապահովում է ներկայացվում մաքսային մարմիններին, այսինքն Հայաստանի քաղաքացին Ամերիկայի Միացյալ Նահանգներից գնել է ավտոմեքենա եւ ներմուծել է Հայաստանի Հանրապետություն, բնականաբար կամ պետք է ձևակերպվի հաշվառվի մաքսազերծվի վճարի համապատասխան հարկերը, այդ հարկերը ես միջանկյալ էսպես բանանեմ, քանի որ ժամանակը քիչ, այդ հարկերը հիմա նույնն են, ինչ որ նախկինում էին, չեն փոխվել։ Տրանսպորտային միջոցների մասով մնացել են նույնը։ Մնացել են նույնը, եւս 5 տարի պիտի մնա նույնը։ Կամ եթե ժամանակավոր ներմուծում է եւ ոչ թե ձևակերպում, ասենք հաշվառում այս պարագայում, եթե ժամանակավոր ներմուծում է, նա պետք է ֆինանսական ապահովում ներկայացնի, այսինքն այն հարկերի մասով, որ ինքը պետք է վճարի անմիջապես
ուրեմն պետք է ներկայացնի ֆինանսական ապահովում, եթե երրորդ երկրից ներմուծված տրանսպորտային միջոցը, ինքը դեռևս ինչ-ինչ պատճառներով չի ցանկանում մաքսազրծել, ուրեմն պետք է այդ գումարի չափով ներկայացնի ֆինանսական ապահովում եւ կընտրվի ժամանակավոր ներմուծում ընթացակարգ տվյալ ավտոմեքենայի։ Եթե համ երկրներից մեքենա ներմուծելու պարագայում մաքսաթուրքները ԵՏՄ անդամ երկրներից դեպքում մաքսաթուրք չկա, բնականաբար մաքսային ձևակերպումներ չկան եւ ըստ ավելացած արժեքի հարկի մասին օրենքի վճարվում է միայն տվյալ ավտոմեքենայի համար նախատեսված ավելացված արժեքի հարկ, երբ որ ներմուծվում է ավտոմեքենան։ Մաքսային ձևակերպումներ չեն արվում շուկայականի համապատասխան, թե ինվոյսներով ինչքանով ինչ կգրել։ Ըստ ներկայացված փաստաթղթերի, գնման այն փաստաթղթերի, այդտեղ օրենքում նշված է ավանդային մաքսային արժեքի, ուրեմն այն ծախսերը, ինչը կատարում է տվյալ ֆիզիկական անձը կամ իրավաբանական անձը տրանսպորտային միջոցը ձեռք բերելու միջև Հայաստանի Հանրապետություն տեղափոխելու համար։ Ափսոս, հասցրել շատ էին, բայց ժամանակը մեր սպառվեց, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն։ Այսքան է, սա երկրի հարցը ծրագիրն էր, ես այսօր զրուցում էի Հայաստանի ֆինանսների նախարարության մաքսային հսկողության վարչության պետ Գևորգ Սաղոյանի հետ։ Լավ մնացեք։